Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, այսօրվա հայտարարությունս հասցեագրված է Հայաստանից դուրս բնակվող ազգությամբ հայ սպաներին, շարքայիններին և առհասարակ բոլոր այն զինվորականներին, որոնք ծառայություն են տարել աշխարհի տարբեր բանակներում, հատկապես հատուկ նշանակության ստորաբաժանումներում, ունեն բավականաչափ գիտելիքներ ու փորձ։ Արդեն 10-րդ օրն է Արցախա-ադրբեջանական շփման գծի ողջ երկայնքով տարբեր ինտենսիվությամբ ընթանում են ծանր մարտեր։ Պաշտպանության բանակը շարունակում է կատարել իր առջև դրված մարտական խնդիրը, ձախողելով թշնամու գրոհները։ Վճռականորեն հետ մղելով հակառակորդի ցամաքային և օթային ուժերը, Պաշտպանության բանակը փաստորեն պայքարում է ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի ռազմական մտքի ու պրակտիկ մասնակցության դեմ, իսկ ինֆորմացիոն հարթակներում միաժամանակ տեղեկատվական պատերազմ է ընթանում։ Թիրախավորելով խաղաղ բնակցությանը, մեդիայի ներկայացուցիչներին, քաղաքացիական և հավանական բնապահպանական աղետի հանգեցնող ենթակառուցվածքները, Թուրքիայի բացահայտ աջակցությամբ Ադրբեջանի սանձազերծած գործողությունները սպառնում են ոչ միայն լոկալ, այլև տարածաշրջանային անվտանգությանը։ Առհամարելով միջազգային հանրության բազմաթիվ կոչերն ու նախազգուշացումները, հակառակորդը շարունակում է իրականացնել ռազմական հանցագործություններ, տապալելով բոլոր միջազգային նորմերը։ Թշնամուն իր հեռահար մտադրություններից հրաժարվել կարող ենք ստիպել միայն նրա նկատմամբ խիստ պատժիչ միջոցներ ձեռնարկելու ու դրանք կիրառելու ճանապարհով։ 1994 թվականի զինադադարը հենց այդ գնով պարտադրվեց և դարձավ իրականություն։ Այս պահին պաշտպանության բանակի համար կարևոր են Հայաստանի և Սփյուռքի թե ֆինանսական, թե նյութական և թե հոգեբանական աջակցությունը, մեր ունեցած ազգային ներուժն ու գիտելիքները ամբողջ ծավալով օգտագործելու ճիշտ ժամանակն է հակառակորդին որակյալ պատժիչ հարված հասցնելու նպատակով։ Եվ չնայած մեզ համար թանկ մարդկային կորուստներին, այս օրերին բանակը որակական նոր մակարդակ հաղթահարելու շեմին է, իսկ աշխարհասփյուռ հայության գիտական մտքի կիրառմամբ բանակը ձեռք կբերի նաև ինտելեկտուալ հզոր պոտենցիալ, մասնագիտական նոր գիտելիքներ, որոնք գործի կդրվեն ռազմաարդյունաբերական համալիրը զարգացնելու, նոր զինատեսակներ ու ռազմական տեխնիկա ստեղծելու նպատակով։ 21-րդ դարի բանակում թանկարժեք ու հզոր տեխնիկան գործի կեսնեն միայն։ Նոր աշխարհի իրողությունները նոր պայմաններ են թելադրում։ Այժմ բանակին առավել քան երբեք պետք է մշտական ինտելեկտուալ աճ և պրակտիկ գիտելիքների շարունակական հարստացում։ Ի վերջո, նորագույն ռազմատեխնիկական, ֆիզիկական պատրաստվածությունը ուժեղ բանակի սեգմենտներն են, սակայն պետք է ընդունել, որ առանց արժեհամակարգային հիմքի, հոգեբանական ու գիտական ներուժի, եղբայրության սկզբունքի, միմյանց անշահախնդիր օգնելու պատրաստակամության անհնար է հասնել նշանակալի ու հարատև հաջողությունների։ Աշխարհով սփռված մեր քույրեր և եղբայրներ, կոչ եմ անում յուրաքանչյուրիդ աջակցել բանակին ձեր ունեցած մասնագիտական հմտություններով ու գիտական ռեսուրսով, հակառակորդին նպատակաուղված պաշտպանիչ հարված հասցնելու նպատակով, ժամանակը սուղ է, այլևս չեն կարող ապաղել։ Այս անգամ արդեն վերջնական թշնամուն ջարջախելու ենք միասնությամբ մեր ողջ ընդհանրական ջանքերը ներդնելու ու դրանք թիրախավորված օգտագործելու վճռականությամբ, և այս առաքելությունից որևէ մեկը անմասն չի մնալու։ Հաղթելու ենք։ Շնորհակալություն։